Ուրեմն եթե մենք ունենք այսօր պետականություն, երրորդ հանրապետություն, ինչպես արևմտահայերը կասեն, կպարտինք 1918-ի մայիսին։ Չլիներ մայիսյան հերոսամարտերի այդ փառահեղ հաղթանակների շղթան, չէր լինի առաջին հանրապետությունը։ Ի տարբերություն մեր հարևան երկու երկրների, Վրաստանի եւ Ադրբեջանի, որոնք երկուսն էլ համաձայնեցրել էին իրենց անկախությունը, Վրաստանը Գերմանիայի հետ գեներալ ֆոն Լոսովի հետ, եւ մայիսի 26-ին Վրաստանի ազգային խորհուրդը հայտարարեց Վրաստանի անկախությունը, 27-ին կամ որոշ տվյալներով 28-ին Ադրբեջանն արեց եւ վերջում մենք արեցինք, չէ՞։ Ի տարբերություն հարևանների մենք արյան գնով վաստակեցինք այդ պետականությունը։ Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի, Ջավախքի, Ախցխայի, Շիրակի ինքնապաշտպանական, այո, Սառնաղբյուրի հայտնի մարտերի շնորհիվ։ Սառնաղբյուրը շատ մոռացված է, բայց շատ հերոսական դրվագ։ Մենք հատուկ գիտաժողով կազմակերպեցինք հենց Սառնաղբյուրում, եւ ժամանակ առ ժամանակ անընդհատ հուշարձանի բացման էինք այնտեղ մասնակցում, միջոցառումներ էինք անում, մատնանշելու համար, որ Շիրակի ինքնապաշտպանական մարտերը եւ մինչ այդ Ջավախքի ինքնապաշտպանական մարտերը նախապատրաստեցին Սարդարապատը, հենց այնպես դատարկ հողի վրա ստեղծվեց։ Եւ այդ հերոսամարտերի շնորհիվ կյանքի կոչվեց առաջին հանրապետությունը։